Ես նաև ասել եմ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Այո, ես այն մարդն եմ, ով այդ ասել է։ Եվ այդ ասելու արդյունքում է, որ մենք հասել ենք այս կետին։ Եվ սա լավ կետ է։ Սա ինքնախոստովանական ցուցմունք է սույն անձի կողմից, որ Արցախը հանձնել է գիտակցաբար, 5000 մարդու գլուխ կերել է գիտակցաբար, 150,000 մարդու անտուն, անհայրենիք, անգերեզման է դարձրել գիտակցաբար, որպեսզի իր իսկ բնութագրմամբ հասնի այս լավ կետին։ Խնդրում եմ ուշադրություն, եթե մինչև հիմա Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ հայտարարել է Արցախ Հայաստանը եւ վերջ, որովհետեւ այդ ժամանակ այդպես է մտածել եւ այդպես է տեսել հարցերի լուծման ճանապարհը, հիմա շատ ուղիղ ասում է, որ հանձնել է Արցախը, 5000 մարդու գլուխ կերել է, Ադրբեջանի զորքերը բերել նստեցրել է Հայաստանի տարածքում այս կետին հասնելու համար։ Եւ այս տեսանյութը նաեւ նրանց համար է, ովքեր դեռ կարծում են, որ դե խեղճ Նիկոլը ինչ աներ, ամեն ինչ որոշված էր եւ այդպես էլ պետք է լիներ։ Բնականաբար ոչ։ Պատերազմը, պատերազմի արդյունքը, պատերազմի հետևանքները դա Նիկոլ Փաշինյանի կողմից գիտակցված եւ հետեւողական քայլերի արդյունքն էր իր բոլոր հետևանքներով։ Իսկ այն կետը, որին հասցրել է այս իշխանությունը, ինչ վիճակում ենք եւ դրան ինչ է հետևելու, դրա մասին շատ ենք ասել եւ դեռ խոսելու ենք։